Ժողովուրդ ջան, ասում են, որ քաղաքական դիակ դարձած ՀՀԿ-ի բազմաթիվ թոթոլ բաժանորդներ Երևանից ձեռք են առնում Սերժի վերջին ասուլիսին եւ ասում են, որ Սերժը իրենց խայտարակեց, չկարողանալով երկու ճիշտ նախադասություն արտահայտել։ Ախր զարմանալու մեռելներ եք, Տոայ մարդ, ոչ թե Սերժն է ձեզ խայտարակել, այլ հենց ձեր ՀՀԿ-ի բաժանորդագրված փաթեթի 80%-ը ոդքից գլուխ խայտարակություն է եղել։ Անգրագետներով հավաքվել ու ձեզ ղեկավարներ հրճակելով թալանում խայտարակում էիք մի ամբողջ ժողովրդի, իսկ այժմ, որ YouTube-ում փնտրեք, կգտնեք բազմաթիվ տեսանյութեր, թե ձեր մահացած ՀՀԿ-ականները ինչեր էին անում, ոնց էին խայտարակում։ Տեսանյութերում պարզ կտեսնեք, թե ազգային ժողովում, թե ձեր գրասենյակներում ու փողոցներում ինչ բառապաշար էիք օգտագործում։ Մանվելի նման գեներալ ունեիք, որ ասում էր, ով խելոք չմնա, հետևին ձեռք կտամ։ Շմայսի նման պատգամավոր ունեիք, որ բարևից հետո հաջորդ բարը բռնաբարելն էր։ Դա համար ոչմանում բերեն դնել աստեղը, աստված մի արասել, որ բռնեցին, հաստատ իրանք բռնաբարվելու են։ Ախր որ մեկինը տասենք, հիմա էլ թե բա Սերժը մեզ խայտարակեց, ողպամ ձեր վրա, սարերում նկարվակ եկակ Երևան գեներալ դարձակ, թե պատերազմի տարիներին վիլիսներով ու գրուզավիկներով ավար էիք փախցնում, մարդկանց օջախների դարպասներից սկսած մինչև տաբուրետկա կրում էիք ձեր տները։ Այնքան բերիք դիզիկ, նստակ լապիկ, որ վերջում էլ բան չմնաց, պարապությունից կամ պատգամավոր դարձակ, կամ էլ գեներալ։ Ինձ համար գեներալն այն մարդն է, ով իր զինվորական աշխատավարձով և թոշակով է ապրում, նա է, ով օրերով ու տարիներով սահմանից չի իջնում, թե չէ ձեզանից ինչ գեներալ։ Դուք բիզնեսներ էիք դրել ու մարդամիտ 10 հատ վիլա էիք կառուցել, թիկնապահներին էլ գցել հետևներիցդ բռնաբարելով շրջում էիք, թե ասա դուք եթե գեներալ էիք, ու թե ազնիվ սահմանին հանուն Հայաստանի կռիվ էիք տվել, ապա ինչու էիք ձեր հայրենի երկրում, ձեր ժողովրդի շրջանում վախեցած թիկնապահներով շրջում, հն, ումից էիք վախենում, չէ՞ որ դուք ազգի գեներալ էիք։ Ինձ համար գեներալը պետք է սիրված մարդ լինի։ Օրինակ Արկադի Տեր Թադևոսյանը, կոմանդոսը, նա է գեներալը, որ կարող է օրը 24 ժամ ձեռքը դնել գրպանը և ժպիտով շրջել իր ողջ Հայաստանը, բարևել մարդկանց և փոխադարձ ժպիտով բարևի արժանանալ։ Ո՞վ եք դուք այ խրամատում սելֆիներով ու թալանով գեներալ դարձածներ։ Դուք այժմ, որ թասիբ նամուս ունենաք, թալանածը ետ կվերադարձնեք պետությանը և հանրության առջև ծնկի կգաք ու ներողություն կխնդրեք, այնպես որ մի ասեք, թե Սերժը ձեզ խայտարակեց, դուք ինքներդ ձեզ ու Սերժին խայտարակելով վերածվեցիք կենթանի դիակների, բայց թալանը ետ եք տալու, չեք մարսելու, կոպեք առ կոպեք, չկասկածեք, դուխով ժողովուրդ ջան, ՀԴՄ-ների հետ չմոռանաք պահանջել, որ Քոչարյան Սերժի դրածոներից ազատեն մեզ և հեղափոխությունը բերեն տրամաբանական ավարտին։ Գրել է Հայկ Թորոյանը Facebook-յան իր էջում։